Բարև ձեզ, Թայլակ Ֆարադյան, իրականում եմ լրատվական կայք։ Պարոն նախարար, ես երկու հարց ունեմ, բայց քանի որ ասվել է, որ մեկ հարց, պարտքի վերաբերյալ չեմ հնչեցնի, ձեր հայտարարագիրը առաջացրել է, ուսումնասիրությունն առաջացրել է մի խումբ փաստաբանների մտահոգությունները, մասնավորապես վերջերս էլ Արա Զորաբյանն էր գրառում արել, ըստ որի ձեր նկատմամբ հնարավոր է քրեական վարույթ հարուցվի, մասնավորապես անտոկոս, 0%-ով վարկ ստանալու, Քեռո անունով շինություն գրանցելու եւ այլն։ Նախ այս մասով դուք ունեք մտահոգություններ, կա արդյոք կոռուպցիոն գործարքների մեջ եք, թե ոչ, եւ հրավիրվել եք որևիցե կերպ իրավապահ այս կամ այն կառույց։ Շնորհակալություն։ Նախ ասեմ, որ ես մտահոգություններ չունեմ, որովհետև փաստաբանները այն մտահոգությունները, որը իրենք հայտնել են, եւ այն փաստերը, որոնք իրենք հայտարարել են, այդ փաստերը վերցրել են իմ հայտարարագրից, այսինքն դա այն է, ինչ որ ես հայտարարել եմ։ Կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը ուսումնասիրություն է իրականացնում կամ իրականացրել, վերջացրել է, ստատուսի մասին տեղյակ չեմ։ Այդ ուսումնասիրության շրջանակներում ինձնից պահանջվել են որոշակի պարզաբանումներ, ես տրամադրել եմ ամեն ինչ, ինչ որ հնարավոր էր, այսինքն այդ թվում նաև իմ հաշիվների քաղվածքը, ես ինչ եկամուտներ եմ ունեցել, ինչ ուղղություններով եմ այդ ծախսումները արել, որտեղ ըստ էության երևում են, որ այն ինչ որ ես հայտարարագրել եմ, դրա ապացույցները, եւ եթե որևէ այստեղ խնդրահարույց հարց լինի, վստահ եմ, որ այդ խնդրահարույց մասերը բան կստանան։ Ես չեմ հրավիրվել որևէ այլ մարմնի կողմից եւ որովհետեւ ինչքան հասկանում եմ, այդ դատական գործը ոչ թե իմ դեմ էր, այլ դատախազության, որը չի քրեական հետապնդում հարուցել, ենթադրում եմ նաև այն պատճառով, որովհետեւ հարուցելու որևէ բան չկա։ Բայց երևի, քանի որ այս հարցը հնչել է, երևի լավ կլինի, որովհետեւ այդ հարցը ինձ շատ են տալիս էլի, անտոկոս վարկ ստանալու եւ այլնի հետ կապված, կուզենայի Հա, հա, հա։ Հա։ Հարգելի գործընկերներ, խնդրում եմ։ Հա, հիմա կասեմ։ Իրական պատմությունը իրականում հետեւյալն է, երբ որ 20 թվականին պատերազմից հետո մի խումբ ընկերներով որոշեցինք, որ մենք այսպիսի մի տեխնոլոգիական պարկ ենք ուզում հիմնադրել, որը կմեծացներ Հայաստանի այսպես զինվածությունը տարբեր բարձր տեխնոլոգիական մշակումներ անելու ուղղությամբ։ Որոշեցինք այսպիսի բան հիմնադրել եւ իմ ընկերներից մեկը որպես իր մասնակցություն այդ գործընթացում պարտքով այդ գումարը, այսինքն այդ գումարը ներդրեց այս գործի մեջ, որը ձևակերպեց որպես պարտք եւ որոշվեց, որ ես պետք է լինեմ, ես պետք է ղեկավարեմ այդ ընկերությունը եւ այս ամբողջ պատմությունը։ Հետո իհարկե 21 թվականի օգոստոսին, երբ որ կառավարությունը որոշեց, որ ես պետք է ստանձնեմ ֆինանսների փոխնախարարի պաշտոնը, ես ստանձնեցի այդ պաշտոնը, երբ որ արդեն պարզ էր, որ երբ որ պարզ էր, որ ես այլևս այդ գործունեությամբ չեմ կարող զբաղվել, ուղղակի այդ պարտքը եւ այդ ընկերությունը ես փոխանցեցի երրորդ անձի, եւ այդ ընկերությունը, որքանով տեղյակ եմ, արդեն այդ ներդրման ամբողջ ծավալը իրականացվել է եւ արդեն գործունեություն է իրականացնում։ Ինչ վերաբերվում է արտոնություն ստանալուն, ապա ճիշտն ասած ես տեղյակ էլ չեմ եղել այդ արտոնության պատմության հետ կապված, այսինքն այդ ընկերությունը սարքավորումներ ներմուծելուց ինչպես բազմաթիվ այլ ընկերություններ, որը սահմանված է նաև մեր կանոնակարգերով, դիմել է ներմուծման արտոնություն ստանալու էկոնոմիկայի նախարարություն եւ ֆինանսների նախարարությունը այդ պրոցեսում ուղղակի ստուգում է արդյոք թղթերը ճիշտ են ձևակերպված, ճիշտ են լրացված, համապատասխանում է ԱՏԳ կոդերը իրենց սահմանված ձևաչափին եւ ԵԱՏՄ ֆորմատին եւ ստացել է այդ արտոնությունը բազմաթիվ, եթե չեմ սխալվում, 50-ից ավել ընկերություններ ստացել են եւ այստեղ սենց ասենք կառավարությունը հայեցողական որոշում կայացնելու հնարավորություն էլ չունի, որովհետեւ հստակ սահմանված է, թե ինչ ապրանք ներմուծելու համար, ինչ չափով, ինչ արտոնություն կարող են ընկերությունները ստանալ եւ եթե չստանար այդ ընկերությունը այդ արտոնությունը, դա խախտում կլիներ այդ կարգերի եւ դուք ինքներդ էլ որ նայեք, կտեսնեք, թե ինչքան ընկերություններ ինչ բաների համար ստանում են այդ արտոնությունները։ Ուղղակի ուզեմ ասեմ, որ դա որևէ կապ չունի մեկը մյուսի հետ, դա առանձին պրոցես է, որից ըստ էության, այսինքն այդ պրոցեսի մեկնարկի վերաբերյալ ես որևէ տեղեկություն չեմ ունեցել այդ ժամանակ, որովհետև ինքս ներգրաված չեմ այդ ընկերության որևէ գործունեության մեջ։